Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, դուք դիտում եք My Kids-ի հարցերը մասնագետին, եթե դեռ չեք բաժանորդագրվել մեր կայքերին, խնդրում եմ բաժանորդագրվեք, հետևեք մեզ նաև YouTube-ում, Instagram-ում, իսկ այսօր մենք հանդիպում ենք հոգեբան Քրիստինե Թոյերսյանի հետ և խոսելու ենք մի շատ հետաքրքիր թեմայի շուրջ, թե ինչպես անել, որ ձեր երեխաները երբ մեծանան, կյանքում դժվարություն, շատ մեծ դժվարությունների չհանդիպեն ու խոսելու ենք ծնողների ամենամեծ սխալներին, որոնք հետագայում երեխայի կյանքում մեծ բարդություններ են առաջացնում. Հենց սկսենք ամենատարածված, այսպես ասած, ծնողների մեջ խնդիրներից, դասապատրաստումից, որովհետև շատ ծնողներ դասապատրաստում անելուց համբերությունը չի հերիքում, շատ զբաղված են լինում և սկսում են երեխայի վրա բղավել ու հիմա Քրիստինեն կպատմի, թե ինչով է դա վտանգավոր, այսպես ասած, և ինչու դա պետք չէ անել։ Քրիստինե ջան, շնորհակալություն, սկսենք։ Ձեզ եմ շնորհակալ ես հրավիրելու համար, բարև ձեզ։ Իսկապես դա բավականին կարևոր թեմա է, թե ինչպես մենք կվերաբերվենք մեր երեխաներին։ Ինչու, որովհետև այն, թե ինչպես ենք մենք վերաբերվում մեր երեխաներին, ձևավորում է այն պատերները վարքային, որոնք մեր երեխան հետագայում իր կյանքում դրսևորում է։ Պատերն ասելով մենք հասկանում ենք վարքային ձևերը, այսինքն այն ձևը, ինչպես մեր երեխան կընկալի աշխարհը, այն, թե ինչպես ինքը կվերաբերվի այդ աշխարհին, և այն, թե ինչպես ինքը թույլ կտա, որ այդ աշխարհը վերաբերվի իրեն։ Այսինքն, յուրաքանչյուր առողջ արդյունավետ փոխհարաբերությունների հիմքում ընկած է հավասարը հավասարի պոզիցիան։ Երբ ես հարգում եմ ինձ, ես հարգում եմ իմ պահանջմունքները, ես հարգում եմ իմ հույզերը, իմ մտքերը, իմ գործողությունները և նաև նույն կերպ վերաբերվում եմ և դիմացինիս։ Հարգում եմ իրա պահանջմունքները, հարգում եմ իրա հույզերը։ Քրիստինե ջան, պատերն ասելով, այսինքն վարքագից կարող ենք դա մի բառով բնորոշենք։ Այո, վարքային ձևեր։ Վարքային ձևեր, շատ լավ։ Ու ինչով է վտանգավոր, որ մայրը բղավում է երեխայի վրա, դա ինչ վարքագծի փոփոխությանը, վարքային ձևի փոփոխությանը բերում։ Նո, նայք, ինչ է ես հիմա ասում, ես խոսում եմ նրա մասին, որ յուրաքանչյուր փոխհարաբերությունների մեջ շատ կարևոր է այդ փոխադարձ հավասար վերաբերմունքը։ Եթե մենք փոքրուց տալիս ենք երեխային այդ վերաբերմունքը, ապա հետագայում ինքը կարողանում է պաշտպանել սեփական շահերը, լինում ավելի ինքնավստահ, ինքը սահմանները հարգում է, ինչպես դիմացինի սահմաններն է հարգում, այնպես էլ ինքը իր սահմաններն է տեսնում, հասկանում։ Այսինքն մենք ձևավորում ենք հասուն մարդու, որը ապագայում շատ ավելի հավանական է, որ կլինի երջանիկ։ Տեսեք, օրինակ շատերը ասում են մի բղավեք երեխաների վրա, շատ հեշտ է դա ասել, հա, ծնողները տեսեք ունեն հոգսեր, աշխատանքից հետո հոգնած գալիս են, նստում են դասապատրաստման, միանգամից սկսում են, երեխային համբերատար 7-8 10 անգամ բացատրում են, բայց ինչ որ մի պահ է գալիս, երբ որ երեխան չի ուզում լսել, չի կարողանում, թե ինչ-ինչ պատճառներով չի ընկալում ծնողի բացատրած, ու այդտեղ մայրիկների կամ չգիտեմ պապիկի, տատիկի, հայրիկի համբերությունը պայթում է, սկսում է բղավել երեխայի վրա, ինչպես կտրել այդ շղթան, ինչպես բերել երեխայի ուշադրությունը, որ երեխան կենտրոնանա, բացատրության վրա կլինի, թե իր աշխատանքի վրա, ու որ այդ պայթունը տեղի չունենա։ Նայք, քանի որ ես մանկական հոգեբան չեմ, երեխայի հետ կապված խնդիրը ես երևի իրավասություն չեմ այստեղ բացատրել, բայց կարող եմ խոսել ծնողի մասին։ Շատ լավ։ Այսինքն, երբ մենք գնում ենք դեպի այդ էսկալացիա հույզերի, յուրաքանչյուր բացասական հույզի, դեպի բռնկում ենք գնում ենք, կարող ենք անել մի շարք վարժություններ, որոնք մեզ ձեռք կպահեն այդ պայթյունից։ Ինչ վարժություններ, օրինակ բերենք։ Օրինակ, կան շատ պարզ վարժություն, որը կոչվում է 5-4-3-2-1։ Իրոք պարզ է թվում։ Մենք նայում ենք մեր շուրջը և ընտրում ենք 5 հատ
ենթադրենք կարմիր գույնի իր եւ մտքում փորձում ենք այդ իրը անվանել։ Չորստեղ մեր մարմինը տեսնում ենք, թե որտեղ է հպվում, փորձում ենք զգալ մեր մարմինը։ Երեք ձայն ենք լսում, երկու հոտ ենք նշմարում եւ մի որևէ լավ բան ենք ասում ինքներս մեզ։ Օրինակ, ես լավ ծնող եմ, ես սիրում եմ իմ երեխային, ենթադրենք։ Շատ լավ, նորից ասենք, 5 ինչ որ առարկա, կոնկրետ գույնի, գույնի առարկա, 5 առարկա կոնկրետ գույնի։ 4 որտեղ եմ ես հպվում, իմ մարմինը ինչին է հպվում, օրինակ ձեռքս դրված է բազկաթոռին եւ ես զգում եմ կոնկրետ այդ ձեռքս, պետք է զգամ։ Ահա։ 3 հոտ, հոտ 2 համ եւ մի որևէ լավ բան իմ մասին։ Այսինքն, ստեղ իմաստ այն է, որ ես իմ զգայարանները բոլոր գործած եմ, դրանով իսկ գամ այստեղ եւ հիմա եւ բերեմ իմ ուղեղը ավելի հանգիստ վիճակի։ Կամ ասեք, ավարտ կան նաեւ շնչառական վարժություններ։ Միչեւ դա անցնելը մի հատ պարզաբանենք, հոտ ասելով, օրինակ ես այս սենյակում չեմ զգում առանձնահատուկ ինչ որ հոտ։ Ես պատկերացնում եմ, թե ես փորձում եմ եղածի միջից ինչ որ առանձնացնել 3 տեսակի հոտ։ Ավելի լավ կլինի, եթե ես փորձեմ գտնեմ այդ հոտը։ Օրինակ, ես կարող եմ գոնեին հոտս կամ այսինքն դա արդեն ազերը, այսպես շատ հեշտ է իսկ։ Ահա, այսինքն մոտակա առարկաները կարող են վերցնել։ Կարելի է շոգապատի մոտ խելագարը տպավորություն չի մնա, որ մենք սկսենք ինչ որ հոտոտել առարկան։ Դրա համար ինքը արվում է ավելի այնպես ընտանեկան պայմաններ, հասկանալի է։ Նույնն էլ 2 ինչներ, 2-ը հիշեցրեք։ Համը, համը կարող է ուղակի հիշել։ Օրինակ, չգիտեմ, լիմոն պատկերացնել, փտուկ կիտրոնի կամ քաղցը շոկոլադի համ։ Այո, հա, շատ լավ։ Մի հատ նորից ամեն դեպքում կրկնենք։ 5 գույն, կոնկրետ գույնի առարկա, 4 շոշափի, հա, տեղադրություն, այսպես մարմնի տեղադրություն ինչ որ այլ առարկայի նկատմամբ, 3 հոտ, 2 համ եւ 1 լավ բան ինքներս մեզ։ Լավ, կարծես թե շատ հեշտ վարժություն է։ Երկրորդը ասեցիք շնչառական։ Այո, այդ վարժությունները իրենք եւս մի շարք շնչառական վարժություններ գոյություն ունի, բայց ամենապարզը դա երևի քթով կարճ շնչում ենք, երկար բերանով արտաշնչում ենք։ Մեր շնչում ենք քթով։ Այո, մեր շնչեցինք այսպես կարճ։ Մեր շնչեցինք երկար արտաշնչեցինք, բայց կարելի անել միայն, ասենք, մի 4 անգամ հերիք կա, որովհետև դրանից հետո եթե ավելանենք, կարա գլխապտույտ առաջացնի, 4-5 անգամ շահիք չարժի։ Իսկ ինչով են դա օգնում այդ մեր ասած վարժությունները։ Ծնողին բերում են ներկա 5-4-3 այդ մեկը, ինքը բերում է մեզ ներկա եւ ոնց որ մեր ուղեղին ասում է նրա մասին, որ օքեյ, նայի այս իրերն են, որոնք որ քեզ ծանոթ են, հոտերն են, որոնք դու գիտես, ապահով վայրում ես գտնվում, ամեն ինչ լավ է, որովհետև երբ ենք մենք իրականում ունենում այդ բացասական հույզերը, օրինակ եթե բարկանում ենք երեխայի վրա ու գնում ենք դեպի ապագա, մտածում ենք, որ ինքը չի կարողանա լավ սովորի, ենթադրենք կյանքում գտնի իր տեղը, կյանքում չի գտնի իր տեղը եւ այլն, այն խնդիրները, որոնք այս պահի դրությամբ առկա չեն։ Հա, այդ ժամանակ, բայց շատ ծնողներ օրինակ բորբոքվում են նրանից, ասում են, ախր քեզ 1000 անգամ ասեցի, բացատրեցի, ոնց է դու չես հասկանում։ Այդեք այդ պահն էլ հասկանանք, ծնողի հոգեբանությամբ երեխան շատ պարզ է ինքը բացատրել, երեխայի տեսակետից իր համար նոր ինչ որ բան է, թեկուզ ամենապարզ բանը, բայց իր համար բարդ է։ Ոնց ծնողը այդ պահին գիտակցի, որ սա երկուսին գումարած երկուսը երեխայի համար բարդ է, եթե ծնողի համար դա շատ պարզ է։ Նու դա ոնց որ երեխային, որը դեռ չոչել չի անում, ասես ինչու դու չես բազում։ Այդ շատ պարզ է, նայի, ես կարամ բազեմ, բա դու ինչու չես կարողանում, վերկանաս եւ բազես մի անգամից, բայց օբյեկտիվորեն չի կարա։
Այսինքն իրանք որոշակի ժամանակ է պետք նրա համար, որպեսզի ինքը ընկալի այն ինֆորմացիան, որը որ տալիս է իրան։ Այսինքն ժամանակ տանք, ժամանակ, համբերություն, նորից բացատրենք, այլ կերպ բացատրենք, շատ լավ։ Բացի դրանից, երբ մենք բղավում ենք, ինչ է կատարվում մեր ուղեղում, եթե մենք մեր ուղեղը պատկերացնենք ստրեսային իրավիճակներում, ինչ է որ պատկերավոր լինի ստրեսը, օրինակ, եթե դու գնում ես անտառում եւ հանդիպում ես արջին։ Այ այդ նույնը։ Ինչ կարող ես այդ պահին անել, կարող ես փախնել, կարող ես սառել եւ կարող ես հարցակվել։ Կամ կուտիկ ես։ Կամ չորրորդ տարբերակն էլ ուտելն է։ Փաստորեն փախչել, սառել ու հարցակվել։ Այո։ Ահա։ Երեխան ո՞րն է ծնողի հանդեպ գործածում։ Ծնողի հանդեպ երեխան ագրեսիվ ինչ-որ բան ցուցաբերել, հարցակվել, նո հազվադեպ է լինում, բայց հիմնականում չի կարող, խուսափում է։ Այո։ Փախնել այդ պահի դրությամբ էլի հնարավորություն իրեն չի տրվում սովորաբար։ Այդ ժամանակ ինքը սառում է սովորաբար։ Ինչ ենք մենք ուրեմն երեխային սովորացնում, ստացվում է, որ ինքը ստրեսային իրավիճակներում ոչ թե ելքափնտրելու, այլ օրինակ սառելու է։ Դրա համար շատ դեպքերում երեխաները, որ չեն հասկանում, այսպես սառած նստում են, ոչ այո են ասում, ոչ մի բան չեն, սառում են, հենց այդ ձեր ասած սառում են։ Շատ լավ։ Բացի դրանից օբյեկտիվորեն, եթե երեխային վրա անդադար բղավում ես, ինքը այդ պահի դրությամբ երկարատև ստրեսի ազդեցության տակ գտնվելով ուղղակի չի կարող պատասխանել հարցերին, որովհետև ստրեսը իրականում ազդում է իմացական գործընթացների վրա, իմացական գործընթացները դրանք այդ մեր մտածողությունն է, ուշադրությունն է, հիշողությունն է, այսինքն մենք հենց բղավելով ենք վատարացնում այդ գործընթացները։ Եվ ինչպես անել, որ երեխային հանել այդ վիճակից։ Ենթադրենք բացատրեցինք, մի քիչ բորբոքվեցինք, մեզ բերեցինք այստեղ եւ հիմա, մեր այդ ասած 5 4 3 2 1 վարժությամբ, շնչառական վարժություններով մենք հանգստացանք, հետո ի՞նչ անենք։ Ինչպես երեխային արդեն իր սառած վիճակից հանենք, բերենք մեր դաշտ, որ մեր բացատրածը հասկանա։ Դե իրականում երեխային պետք չի մտցնել այդ դաշտը, որ բայց եթե արդեն այդ վարժությունները, որոնց մասին մենք խոսում ենք, իրանք նախատեսված է հենց նրա համար, որ դուք չմտցնեք երեխային այդ դաշտի մեջ։ Բայց եթե այդպես տեղի ունեցավ, այսինքն եթե բղավեցիք, ես կարծում եմ անհրաժեշտ է երեխայից եւ ներողություն խնդրել, եւ բացատրել, թե ինչ տեղի ունեցավ, խոսել սեփական հույզերի մասին, այսինքն այդ հավասարը հավասարի հետ շփվել երեխայի հետ։ Լսել իր հույզերը։ Հա, երկե կներեք։ Լսեր իր հույզերը, գնահատել իր հույզերը, ինչ ինքը զգաց այն ժամանակ, երբ որ ես բղավեցի։ Այսինքն երեխային միշտ պատկերացնել, որպես քեզ պես հավասար մեծահասակ, ով դիմացդ նստել է, ինչպես որ ինչ որ բանի մասին խոսես, ինքը չի հասկանա, չի սկսի վրան բղավել, չնայած հիմա հաճախ դա էլ է պատահում։ Լավ, դա պարզեցինք։ Իսկ ինչ ազդեցություն էլ ունեն կամ նայեք, այս նախորդ մտքի հետ կապված կա ցած տարածված պաշտպանական մեխանիզմ, որ երբ մենք չենք կարողանում հակադարձել որևէ մեկին, որը մեզանից ավելի ուժեղ է, ավելի, չգիտեմ, սոցիալական որևէ բարձր դիրք է զբաղեցնում, օրինակ, մեր վերադասն է եւ ինքը մեր վրա բղավում է, ինչ ենք մենք անում, հետո մենք գալիս ենք նյարդայնացած տուն, բղավում ենք երեխայի վրա, երեխան բղավում այդ է, այս խփում է շունիկին, շունիկը գնում է, կծում է այդ վերադասին։ Շատ փակում է։ Ուզում եմ ասեմ, որ լինում է, որ մենք մեր խնդիրները, որոնք երեխայի հետ բացարձակ ոչ մի կապ չունեն, վերում ենք եւ այդ պրոյեկտում ենք այդ անպաշտպան երեխայի վրա, որի հիմնական պաշտպանողը պետք է հանդեսանանք հենց մենք։ Ո՞նց դա չանենք, ախը շատ բարդ է։ Առօրյայում այնքան հեշտ է այսպես ասել՝ մի արեք, բայց իրական կյանքը այլ է, ու որպես կանոն ամենալավ ծնողներ մի պահ գալիս է հոգնած եւ այլն խնդիրներով,
շատ գլխի մեջ ունենալով շատ տարբեր բաներ լուծելու ու գալիս է անգամ ժամանակ չի ունենում երեխային տրամադրելու կամ անգամ եթե տրամադրելու ժամանակ է ունենում ինքը արդեն լարված է այսպես մոտենում երեխային։ Ա նայեք, իդեալական ծնող գոյություն չունի իհարկե։ Իհարկե։ Եվ այդպես կատակերպ կա, որ ինչքան ուզում ես դու սիրես քո երեխային, մեկը ինքը կմեծանա եւ կգնա հոգեբանի մոտ։ Նման բան կա։ Եվ ինչ անել, որ գոնե լուրջ խնդրով չգնա հոգեբանի մոտ։ Մեկը մտքում պահել են գաղափարը, որ ես ձևավորում եմ անձնավորություն։ Ես կերտում եմ իմ երեխայի ապագան իմ վարքով, իմ սեփական վարքով։ Եվ շատ կարևոր է, որ ծնողները նաև իրենց մասին հոգ տանեն։ Եթե ես իմ մասին հոգ եմ տանում, եթե ես իմ պահանջմունքներս բավարարում եմ, եթե ես աշխատում եմ նրա վրա, որպեսզի ես լինեմ երջանիկ, ես առաջինը ցույց եմ տալիս իմ երեխային, թե ինչպիսին է այդ երջանիկ երեխան, երջանիկ մարդ ապագայում։ Եվ հետո ես էներգիա եմ ունենում տալու, որովհետև եթե ես ուզում եմ լինել լավ ծնող, աշխատել իմ երեխայի աճի վրա, այսինքն ներդրում անել հոգեբանական իմ երեխայի ապագայի մեջ, ես պետք է ինձ վրա առաջի հերթին աշխատեմ, որ ունենամ այդ էներգիան։ Դրա համար, երբ որ մենք ասում ենք, դե ես երեխայի խաթր, ասենք, այս ինչ բաները չարեցի իմ համար, բայց երեխայի համար արեցի, մենք նաև պետք է հիշենք, որ նույնիսկ ասենք ինչ-որ տեղ գնալ, սրճարան գնալ ընկերուհիների հետ, անհրաժեշտ է, եթե դա ձեզ էներգիա է տալիս, որպեսզի դուք հետո գաք և ձեր երեխայի հետ շփվեք, արդեն ավելի արդյունավետ։ Բայց շատ ծնողներ, օրինակ հատկապես աշխատող, քանի որ ես շատ եմ շփվում աշխատող մայրիկների հետ, ունեն մեղքի զգացում, որ ես իմ երեխային բավարար ժամանակ չեմ տրամադրում։ Իսկ դրա հետ ինչ անել այդ դեպքում։ Նայեք, բավարար ժամանակ չեմ տրամադրում, բայց եթե ես այդ ժամանակի ընթացքում որակապես այդ ժամանակ ավելի, եթե ես եղա երջանիկ եւ իրեն ցույց տվեցի այլ որակ, ինքը արդեն ինքնել երջանիկ։ Այո, ինքը արդեն ուրիշ ինֆորմացիա ինձ այնց տանում, ինքը չի ստանում ինձ այնց ինֆորմացիա, որ դու պետք է անդադար աշխատես եւ կյանքի ոնց որ բարիկներից չօգտվես, ուրեմն ինքն էլ ապագայում չի լինի այդպես, այդպիսին։ Շատ լավ։ Այս առումով նաև ծնողները բացի մեղքի զգացումից այլ բան էլ կա, որ շատ ծնողներ ենթադրենք ունեն երազանքներ չիրականացված, ենթադրենք մեկ ուզում էր պարուհի դառնալ, միսը դաշնակահար, միսը նկարիչ, միսը չգիտեմ հայտնի սպորտսմեն եւ այլն, եւ այդ ամենը փորձում են երեխայից ստանալ, այդ մասով ինչ կասեք, դա ինչ տեսակի հետագա խնդիրներ կբերի երեխայի մոտ։ Դե իրականում եթե մեր երեխան այդ ոլորտում չունի ոչ մի հետաքրքրություն, ապա ստիպել իրեն գնալ եւ զբաղվել այդ ամենով կբերի նրան, որովհետեւ մենք կունենանք ոչ այնքան երջանիկ եւ ոչ այնքան կայացած այդ ոլորտում մարդ, որովհետեւ բռնի ուժով չես կարող դարձնել մարդու ոչ մի ոլորտում կայացած։ Դե Մոցարտին հայրիկը ստիպում էր, ստիպում է, բայց ես ենթադրում եմ, որ ինքը ունեցել է նախադրյալներ։ Մեծագույն, հա, մեծագույն, բայց ստիպելն էլ կար, չնայած հայտնի չի իր հոգեկան վիճակը հետագայում մեծ տարիքում, չնայած դա էլ է հայտնի, բայց լավ, անդրադառնանք ներկային։ Նայեք, երբ ես խոսում եմ ընդհանրապես հոգեբանորեն կայացած մարդու մասին, ես շեշտը դնում եմ հենց նրան վրա, թե ինչքանով ինքը գոհ կլինի իր կյանքից։ Հիմա դեկեք այդ բացատրենք, հոգեբանորեն կայացած մարդ ասելով ինչ ենք հասկանում։ Ինչքանով այդ անձնավորությունը գոհ կլինի սեփական կյանքից, հաղթող կլինի սեփական կյանքում, նվաճումներ կունենա սեփական կյանքում, որովհետև ինքը կարա նաև ունենա նվաճումներ իր կյանքում, ինչ որ վերելքներին հասնի, բայց ամեն վերելքին հասնելիս
արժե զրկի այդ վերերքը եւ ասի չէ դե սա այն չէ ինչին ես ուզում եի հասնել, սա հաճույք չեմ ստանում սրանից, ոնց որ սրա վրա կանգ չենք առնում, գնում ենք առաջ։ Եվ իրականում ինչ ունեցանք, ունեցանք էլի մի անձնավորություն, որը բավարարված չի իր կյանքով։ Շատ լավ։ Իմիջայլուց կարող եք մեզ հարցեր գրել, մենք կպատասխանենք ուղիղ եթերում ձեր բոլոր հարցերին մեծ հաճույքով, իսկ հիմա անդրադառնանք մեկ այլ խնդրի, որ շատ հաճախ ծնողների մոտ առաջանում է, երեխայի կոնֆլիկտները դպրոցում, որ երեխան գալիս է տուն ու կամ ծածկում է ծնողից, կամ ինչ-որ կերպ դա արտահայտում է նյարդային է լինում եւ այլն։ Ծնողը այդ պահով ինչ որ բան կարող է անել, որ պարզի երեխայի հետ ինչ է կատարվել, հենց ծնողը ինչ քայլեր կարող է անել եւ ինչպես կարող է օգնել իր երեխային։ Դե այստեղ ի սկզբանե պետք է կառուցել երեխայի հետ այնպիսի փոխհարաբերություններ, որտեղ դու վստահում ես երեխային եւ երեխան վստահում է քեզ։ Այդ ժամանակ եւ դուք խոսում եք հույզերից, խոսում եք նրանից, թե ինչա ձեր կյանքում տեղի ունենում, դուք կիսվում եք իրար հետ։ Այդ ժամանակ, երբ որ իր կյանքում ինչ-որ նշանակալի բան է տեղի ունենում, ապա դուք դա նկատում եք եւ երեխան էլ հնարավորաբար պատրաստ է լինում դա քննարկել։ Իհարկե պետք է երեխայի սահմանները հարգել, բայց կամ ինչ-որ դրա համար նախապատրաստական ոնց որ աշխատանք պետք է կատարես, որպեսզի երեխան արդեն պատրաստ լինի քեզ հետ կիսվել։ Այն մեր ասած չբղավելն է, որ չբղավես, ինքը արդեն ավելի։ Օրինակ չբղավել։ Եվ եթե մենք փորձենք ընդհանրապես վարքային ձևերը դասակարգել ծնողական, այո, ծնողական վարքային ձևերը, մենք կտեսնենք այնտեղ բացասական վարքային ձևեր եւ դրական, այդ դրականը դա երբ որ դու հոգես տանում քո երեխայի մասին եւ համակարգում ես իր կյանքը։ Համակարգել, այսինքն օրինակ, այսինչ ժամից այսինչ ժամը սրանով ես սպառվում, օրինակ ոնց ես մտածում, մենք այստեղ գնանք այս, չգիտեմ, երաժշտությամբ սպառվես կամ այսինչ բան, ինչ որ համակարգ ես մտցնում իր կյանքի մեջ։ Այս մասով մի քիչ առարկություն ունեմ, հիմա երեխաները եթե հարցնես ինչով ես ուզում զբաղվես, մեծ մասը կասի, թող ես հեռախոսովը սկզբաղվեմ, ինձ ձեռք մի տվեք, ոչ երաժշտություն եմ ուզում, ոչ մի բան չեմ ուզում, ինձ թողեք հանգիստ, ես իմ հեռախոսով կզբաղվեմ։ Այո, եւ հենց դա էլ պետք է համակարգել, այսինքն այո, դու կարող ես քո համակարգչով խաղալ կամ, չգիտեմ, հեռախոսով խաղալ, բայց դա կարող է լինել ինչ-որ որոշակի ժամանակ։ Այսինքն ստրուկտուրա ես մտցնում կյանքի մեջ երեխայի, համակարգ, որը շատ կարևոր է, որ հետագայում էլ ինքը կարողանա ինքնուրույն իր կյանքի մեջ այդ ստրուկտուրան մտցնի։ Այս մասով մի քիչ կանգ առնենք, գիտեմ, որ շարունակելու բավականին բան ունենք, ուղղակի քանի որ շատ ակտուալ թեմա է։ Այլ շատ ծնողների մոտ երեխայի հետ հարաբերությունները մեծամասամբ փչանում են նրա պատճառով, որ ծնողը ասում է, դե բավական է, դուրս արի այդ գաջետներից, բավական է հեռուստացույց կամ խաղ կամ համակարգիչ կամ հեռախոսի մեջ նստես, երեխան էլ հակաճառում է, բա ես խաղ եմ խաղում, ընկերներիս հետ եմ շփվում եւ այլն, ու դրա պատճառով շատ ծնողների հետ հարաբերություններ երեխաների հատկապես դեռահասության շրջանում շատ լուրջ փչանում են։ Այ ինչպես դա կարող ծնողը ինչպես դա կարողանա այնպես անի, որ եւ պարտադրանք դա չլինի, որտեւ այդ տարիքում երեխաների ուղեղը դեռ այնքան զարգացած չի, որ ինքը իրեն այսպես սահմանի, որ այս ժամից այս ժամը այսպես, այսպես եմ անում, այսինքն ինքը այդ վերահսկողությունը այդքան շատ չի։ Ծնողը ինչպես կա նրան, որ համ չերեխայի հետ հարաբերությունները չփչացնի, համ էլ ձեր ասած այդ համակարգի մեջ երեխային բերի։ Ստեղ նորից խնդիրը սահմանների մասին է, այսինքն ծնողը պետք է ցույց տա, որ սահմանը այստեղ է եւ ես այս սահմանը պահում եմ։ Այսինքն եթե մենք պայմանավորվեցինք, որ դու կարող ես 1 ժամ, ենթադրենք 1 ժամ խաղալ հեռախոսով, ապա դա նշանակում է, որ մենք հետևողական ենք եւ դա իսկապես այդպես է։ Յուրաքանչյուր իմ պայմանավորվածություն իմ երեխայի հետ պետք է լինի վերջնական։ Այսինքն մենք կարող ենք քննարկել ինչ-որ փոփոխություններ, բայց դրա համար պետք է լինի պատճառ, եւ ես հենց այնպես չեմ ասում, որ գիտես, ես էսպես եմ ուզում, էսպես է լինելու։
Չէ, ես բացատրում եմ երեխային, ինչու եմ ես, ինչու եմ նախընտրելի, որպեսզի դու ես մի ժամ անցկացնես միայն։ Ես բացատրում եմ դրա վտանգը, ես բացատրում եմ, թե ինչ բացասական բաներ դրանց ելքեր կարող են լինել, բայց հիմա երեխաները դա չեն անցկալում, ինչքան էլ ասում են, հա, գիտեմ, բայց օրինակ վերջերս աշխատող մայրիկ ունենք, որի բալիկը 3 տարեկան է, ու իրեն երբ որ մուլտֆիլմ են միացնում, շատ հետաքրքիր պատմություն է, մեր Տաթևիկի աղջիկն է, Արուսիկը, ու մուլտֆիլմը որ միացնեն, հայրիկը ամեն անգամ անցնելուց որ ասում է, «Ա, այ նորից էս հիմարությունն ես նայում»։ Ու երեխայի մեջ մտել է, որ այդ մուլտֆիլմերը հիմարությունն է, ինքը ասում է, «Ինձ հիմարություն միացրեք, ես հիմարությունը ուզում նայեմ»։ Այսինքն երեխան դեռ այդ աստիճան չի գիտակցում, որ ինքը հասկանա, ինքը գիտի, որ դա հիմարություն է, իրեն այնքան են ասել, որ ինքը անգամ եզրույթն է օգտագործում, որ այդ հիմարություն, բայց ես այդ հիմարությունն եմ ուզում, այդ «բայց ես այդ հիմարությունն եմ ուզումից ո՞նց ես կողում գալ ծնողին»։ Հա, բայց իրականում ես երեխային ասելը, որ դու հիմարություն ես նայում, դա էլ արդյունավետ չի, որովհետև այդ պահի դրությամբ, եթե չեք ուզում, որ ինքը նայի իրականում, տվեք իրան ալտերնատիվա, այլ լուծում տվեք իրան։ Եթե չեք ուզում, որ ինքը հեռախոսը ձեռքը պահի, տվեք իրան այլ լուծում։ Այսինքն ինչ որ խաղ խաղալ միասին, ինչ որ բան պատրաստել, իսկ եթե ժամանակ չունի ծնողը, որտեվ շատ ծնողներ, անգամ եթե տանը երեխայի հետ են չեն աշխատում, այնքան հոգս ունեն տան հետ կապված, այնքան սպառված են օրվա ընթացքում, որ անգամ այդ ժամանակը երեխային չեն կարողանում անընդհատ հատկապես տրամադրել։ Այո, բայց երեխան ժամանակ կատարի։ Այո, դա կա այդպեսի բան։ Իսկ ինչ ավելի, այսպես ասած, ծնողի համար հեշտ ուղի կարելի է առաջարկել, որ ինքը ենթադրենք, եթե խոհանոցում է, երեխային ներգրավի, բայց այդ դեպքում կրկնակի աշխատանք է ստացվում, որտեվ երեխան սկսում է թափել, պետք է անընդհատ ուշադիր լինել, որ ձեռքը չվնասի կամ չայրի կամ չ, ինչ տարբերակ կարելի առաջարկել ծնողին։ Դե ես կարծում եմ, ինչ-որ բան միասին պատրաստել կարելի է մեկը, այսինքն ինչ-որ անվտանգ բաներ տալ, խմոր օրինակ, ինչը որ նպաստում է նաև նրան, որ երեխան իսկապես զարգացնի այդ միօգի մատորիկան, մանրշարժողականությունը և արդյունքում ինքը զարգանա, այսինքն կարելի է մտածել ինչ-որ բաներ, ես կարծում եմ ամեն ծնող իր երեխայի յուրահատկություններից ելնելով ինչ-որ բան կարա մտածի։ Հնարավոր բաներ են սրանք։ Մենք մի հատ հարց ունենք, կարդանք, հետո մեր միտքը շարունակենք, ռուսերեն է գրված, որ մի ամբողջ պակալենի զրոստլխ իսպորջինը պսիխոլոգիչիսկի ռադիտիլմի, ասում է, որ ծնողների կողմից մի ամբողջ սերունդ ոնց որ փչացած է, այսպես ասած, ծնողների բանով, դաստիարակությամբ, ու անհնար է հենց ծնողների, առանց ծնողների զարգացման երեխաների դաստիարակությունը, իսկ ինչ անել, եթե հիմնական պրոբլեմը երեխայի հենց ինքը ծնող է և հենց ինքը ծնողը չի ուզում փոխվել և ավելի լավը դառնալ, այդ դեպքում ինչ կարելի է անել կամ ինչ խորհուրդ կտանք, ասենք որ այս դեպքում ձեր երեխան այսինչը կլինի ու հետո ենթադրենք այսինչը կլինի։ Իսկ հարցը տվողը երեխանը։ Չէ, ծնողն է։ Հիմնական հարցը, որ ծնողները իրենք չեն ուզում փոխվել ու ինչպես ակնկալել նման ծնողից, որ ինքը երեխայի վրա լավ ազդեցություն կունենա։ Նույն եթե ծնողը ունի հոգեբանական խնդիրներ, ինքը իսկապես կունենա վատ ազդեցություն երեխայի վրա, սովորաբար այդպես է, այսինքն եթե ձեզ չեն սովորեցրել ձեր ծնողները լինել լավ ծնող, չնայած գոյություն չունի իրականում լավ ծնող, ուղղակի սիրել ձեր երեխային, սենց ավելի երևի, այդ դեպքում եթե չունեք այդ փորձը, ապա որ ինչպես կարող եք ձեր երեխային այդ փորձը փոխանցել, բայց կարող եք, եթե անցնեք սեփական հոգեթերապիան, աշխատեք ձեր վրա, գրքեր կարդաք, համացանցում անվերջ ինֆորմացիա կա,
Իսկ կներեք էլի մի հատ հասկանանք, այ օրինակ մեր ծնողները միշտ քննադատող, այսպես ասած, ծնողներ էին, ու միշտ մեզ քննադատում էին, ինչ էլ դու աներ, միևնույն է ասում էին, ոչ, սա բավարար չի, սա լավ չի, դու կամ այսինչ ավելի լավ է անում եւ այլն։ Եկեք մի հատ հասկանանք ծնողների քանի տեսակ է լինում, այդ քննադատող ծնողը ո՞ր տեսակն է, ու մենք ինչպիսի ծնող ենք ուզում, որ լինենք։ Ծնողների անվերջ տեսակ կա, բայց եթե փորձենք դասակարգել, այդ բացասական քննադատող ծնողը դնա, որ այդ անդադար բղավող ծնողն է, երբ որ փոխանակ մատնանշի երեխայի ձեռքբերումները հակառակը շեշտը դնում է երեխայի ցախողումների վրա, բացարձակ ոչ մի կերպ չի աջակցում երեխայի աճին, հակառակը անդադար ասում է, դե դու չես կարողանա, դու խելացի չես կամ հիմար ես, քեզ մոտ չի ստացվի, քեզ մոտ չի ստացվի, այո, դու կձախող ես, եւ այդ ժամանակ ինչ է տեղի ունենում մեզ հետ եւ երեխայի հետ, ինքը այդ բոլոր մտքերը ինտերիորիզացնում է, այսինքն իր մեջ դարձնում է սեփական մտքերը, հա, իրեն է վերաբերում այդ մտքերը, եւ ինքը արդեն իր ներքին ձայնն է դադարում, ինքը իր մասին նույնպես սկսում է այդպես մտածել, ինքը իրեն ասում է հետագայում, որ քեզ մոտ չի ստացվի, ես գիտեմ դու կձախող ես, դու հիմար ես, եւ այդ ժամանակ հետո այդ մարդիկ, որ գալիս են հոգեբանի մոտ, իրենք գալիս են եւ այդ ամբողջ բոլոր մտքերը բարձրաձայնում են, եւ երբ հարցնում ես ծնողի մասին, ստացվում է, որ այո, ծնողի հետ հենց այդպես է խոսել, այսինքն այն ձևով, ինչպես որ մենք խոսում ենք երեխայի հետ, վաղը միսուր ինքը իր մասին իր հետ այդպես է խոսելու, սովորաբար, այո, սովորաբար երեխան ձևավորում է իր համար նշանակալի մարդկանցից այդ կերպարը ներքին ծնողի, տեղավորում է իր մեջ եւ իր մեջ արդեն ապրում է այդ ներքին ծնողը, որ իրեն ասում է, չէ, չես կարա, ու ինքը այդ ժամանակ չի էլ անում ոչ մի բան, չի էլ սկսում անում, որտեւ արդեն գիտի, որ չի ստացվի, կարա չսկսի, կարա այնքան լարվածություն ունենա այդ ընթացքում, որ նայում ես, ոչ մի օբյեկտիվ պատճառ չկա, որ ինքը ունենա այդ կարգի լարվածություն, բայց ինքը ունի այդ լարվածությունը, որովհետև իր ներսում կա այդ ծնողը, որը իրեն ասում է, դե քեզ մոտ չի ստացի, դե դու հիմար ես, դե դու, հա, եւ այնպես, եւ այլն, մյուս ծնողի տեսակը, գերխնամողը, որը մեր մոտ էլի շատ բավականին տարածված է, այդ ոնց որ սպասի, ես քեզ այդ A գետից կվերցնեմ, կտանեմ B գետ, կդնեմ, պետք չի, ես կլուծեմ քո խնդիրները, քո փոխարեն, եթե երեխայի մոտ այդ նույն դասապատրաստումից ինչ-որ բան չի ստացում, ես քո փոխարեն կգրեմ, դու տար, այստեղ ինչա տեղի ունենում, այո, ինքը գրեց ծնողը երեխայի փոխարեն այդ դասը, տվեց, երեխան տարավ, ասենք իր գնահատականը ստացավ, հետ եկավ, ինչ եղավ, եղավ այն, որ երեխայից գողացան խնդիր լուծելու փորձը, ինչ լավ բան ասեցիք, գողացան խնդիր լուծելու փորձը, շատ լավ մտք եք արտահայտում, այսինքն փոխանակ նպաստես երեխայի զարգացմանը, անմիջապես դրա հակառակը, դու այնպես ես անում, որ երեխան չի ձեռք բերում այդ հմտությունները, որոնք ինքը ձեռք կբերեր սխալ գործելիս, ընդհանրապես ուսուցողական պրոցեսի հիմնական եւ տենց կարեւոր բաղադրիչը նաեւ, որ դու սովորեցնես երեխային, որ ինքը ապահով կարող է սխալներ գործել, այսինքն տաս այդ մեսեջը, որ դու հանգիստ կարող ես գործել սխալներ եւ քո վրա ոչ ոք չի բարկանա, կարեւորը որ մենք հետո հասկանանք, ինչու դու գործեցիր այդ սխալը, ինչ տրամաբանությամբ դու գնացիր, որ գործեցիր այդ սխալը, օրինակ դու վարժությունը կատարեցիր, սխալ գործեցիր, մենք ոչ թե խոսում ենք երեխայի վրա, թե պարկանում ենք երեխայի վրա, որ այ ինչու դու ես այսպիսի թիվ ստացար, ենթադրենք, այլ ասում ենք, արի նայենք, ինչ տրամաբանությամբ դու գնացիր, որ ստացար այդ թիվը, զննում ենք տրամաբանությունը դրանով, իսկ նպաստում ենք, որ երեխան նորից մտածի, նորից վերլուծի եւ սովորի այդ տիպի խնդիրներ լուծել,
Դա ժամանակատար է, բայց դա հիմնովի սովորելու ձև է։ Եվ դա նաև կյանքին է մոտեցում, որ եթե ես գործում եմ սխալ, դա ընդամենը փորձա եւ հնարավորություն է սովորելու։ Այս շատ կարծում եմ տեղին կլինի մեր աշխատող մայրեր հաղորդման մասնակիցներից մեկն էլ, Սիլվան էլ, վերջերս պատմում էր, ասում էր, երեխաս ինձ հարց է տալիս, ես ամենթատ ասում, իսկ դու ինչ ես մտածում, իսկ դու ինչպես կլուծես, իսկ դու ինչպես կվարվես, ասում է, կողքինները մտածում են, թե ես ինչ հիմար աղջիկ է, ոչ մի հարցի չկարողանում պատասխանել, բայց իրականում դրանով նա դրդում է, որ երեխան ինքնուրույն գտնի հարցի պատասխանը, ու երեխաները իրականում շատ արագ են դա անում, ինքնուրույն մտածի, ինքը փորձի ինչ-որ հարց լուծել, դուք հիմա երևի թե այդ սխեման եք ավելի շատ առաջարկում, թե դու այս իրավիճակում ինչ կանեիր, դու ինչ ես մտածում ու երեխային տալ հնարավորություն սխալվելու։ Դա էլ, իսկ բացասական է այդ գերխնամող ծնողի և քննադատող ծնողի, եթե օրինակ վերցնենք, այն որ ասում է, հեսա կընկնես, հեսա կընկնես, վայ հեսա կընկնես, ու այդ պահին դե երեխան լսում է ծնողին եւ ընկնում է, որտեւ ինքը դրանից առաջ նույնիսկ չգիտեր այդ երեխան, որ այդ օպցիան գոյություն ուներ, որ այդ հնարավորությունը կար, բայց այդ պահին իրան այդքան ասեցին եւ ասես նշանակալի մի անձնավորություն, ինքը ընկավ։ Ծնողն է ասել, դե ասում էի, չէ՞, ես քեզ ասում էի, չէ՞, որ ընկնում է, այսինքն այնպես բացասական գերխնամողից անցանք բացասական այդ քննադատողի։ Բայց եթե իրոք վտանգավոր բան է անում, ինչպես ասել, որ երեխան… Եթե իրոք վտանգավոր բան է, կարելի է իսկապես մոտենալ, ասել… Բայց ես տոնայնությունս ասածի կարևոր էր, կարելի է ասել, որ Բարիկ ջան, ես տեղից չգիտեմ, ես եզրին մի քայլի, որովհետև այսինչ ես ինչ բան տեղի կունենա։ Կամ եթե շատ արագ է պետք արձագանքել, ուղղակի կարելի է այդ պահին ասել, որ զգուշ, կարելի է։ Հա, որովհետև այդ զգուշը անկախ քեզանից է դուրս գալիս, մայրական ինստինկտ է, ինձ մոտ հաճախ է, զգուշ, զգուշ, ինչը զգուշ, ինչու զգուշ, չգիտեմ, բայց միշտ զգուշը դուրս է գալիս, իսկ դա ինչպես անել, որ ամենթատ այդ լարված վիճակում չասես, զգուշ, զգուշ, դե նայեք, դա սեփական տարնապայության մասին է, ես ինքս իմ վրա ինչպես աշխատեմ, որ այդ ընդհանրեն երեխային կամ չգիտեմ, չասեմ անընդհատ զգուշ, ուշադիր, բան արա, դիմացդ նայեր կամ չգիտեմ ինչ։ Սա նաև խոսում է նրա մասին, ինչքանով մենք պատրաստ ենք, որ մեր երեխան մեծանում է և ինքը իր մասին կարա հոգ տանի, որովհետև երբ մենք անդադար ասում ենք զգուշ, նշանակում է, որ մենք չենք վստահում նրան, որ ինքը կարա ինքը իրեն հոգ տա, իր մասին հիմա հոգ տանի։ Մենք երևի կարիք կա, որ կանգ առնենք մի հատ և վերլուծենք, քաշենք, վերլուծենք, վերլուծենք։ Իմ երեխայի հնարավորությունները սպայի դրությամբ օբյեկտիվ սրանք են, որտեղ եմ ես իրան այդ զգուշը ասում, ինչու եմ ես իրան այդ զգուշը ասում, հասկանամ, արդյոք օբյեկտիվորեն դրա կարիքը կա։ Եթե օբյեկտիվորեն չի կնանանի, չի հասցնի այդքան վերլուծել, այդ պահին չէ, բնականաբար, եթե դուք ասում եք, որ այդպիսի խնդիր կա, մի հատ նայեք, թե ինչ հիմքեր ունի օբյեկտիվ այդ խնդիրը, արդյոք ունի ինքը օբյեկտիվ հիմքեր, այսինքն որ պահերին եք դուք իրան ասում զգուշ։ Վտանգավոր պահերին, իրոք վտանգավոր։ Դե իրոք վտանգավոր պահերին ենթադրում եմ, այո, կարելի է ասել զգուշ։ Ծնողների տեսակները շարունակենք, թե այո, կարող ենք շարունակել։ Լինում են նաև անտարբեր ծնողներ, գերխնամքը ասեցինք, գերխնամքով եւ կրիտիկական ասեցինք, քննադատող ծնող ասեցինք, գերխնամք իրականացնող ծնող, իսկ հիմա անտարբեր ծնողին անդրադառնում են, անտարբեր ծնողներ, այո, որոնք օբյեկտիվորեն կարծում են, ենթադրում են, որ երեխային սիրելը դա օրինակ կերակրելնա, հակցնելնա, ինչ-որ ժամանակին ամեն ինչ հասցնելը, այո, ինչ-որ տեղ տանելը,
Եվ դրանով մենք սահմանափակվում ենք, հուզական կապ երեխայի հետ չկա, որևէ քննարկումներ երեխայի հետ գոյություն չունեն, բայց ինչինա դա բերում։ Դա կարահանգեցնի նրան, որ երեխան սեփական հույզերը չկարևորի, որ հետագայում ինքը լինի հուզականորեն անգրագետ։ Դա որն է։ Հուզականորեն անգրագետ, երբ որ մենք չենք կարողանում հասկանալ սեփական հույզերը, չենք կարողանում, դժվարանում ենք հասկանալ դիմացինի հույզերը, և ընդհանրապես ինքը կարա կարևորություն հուզական ոլորտին չտա։ Ինչ վտանգներ դա ունի։ Դե նայեք, մեր շփման մեջ, առաջինը հուզական ոլորտը ընդհանրապես սերտ կապված է նաև իմացական ոլորտի հետ, այսինքն մտածողության հետ, ոնց որ ասեցի, բոլոր այդ գործընթացները, իրենք բոլորը սերտ կապված են, բայց հուզական մարդիկ, դե նայեք, մենք խոսում ենք երջանկության մասին, այդ նույն երջանկությունը զգալու համար, ներդաշնակ լինելու համար, որպես անց կայանալու համար, աճ ունենալու համար, այդ գրագիտությունը հուզական բավականին մեծ դեր է խաղում այդ ամեն ինչում։ Եվ բացի դրանից, ոնց որ եթե դուք երեխային չեք սովորեցնում այդ ամեն ինչը անել, հետագայում ինքը իր երեխային չի սովորեցնում։ Բայց չէ՞ որ մեզ էլ չեն սովորեցրել շատ դեպքերում։ Այդ դեպքում որտեղից դա սովորել, կամ ինչպես ինքդ քո վրա աշխատես, որ դա կարողանաս երեխային տալ։ Նայեք, մեզ լինում է, որ չեն սովորեցնում, բայց մենք նկատում ենք, օրինակ, մեր, ասենք, ենթադրենք, ընկերուհուս ծնողները այլ կերպ են վարվում։ Եվ ես հասկանում եմ, որ ահա, գոյություն ունի ինչ-որ ալտերնատիվ վարքային ձև։ Եվ սկսում եմ սովորել այդ վարքային ձևը։ Ես ուզում եմ ասել, որ նույնիսկ եթե դու ունես ծնողներ, որոնք քեզ համար, քո մտածածով կատարյալ ծնողներ չեն, դու մեկ է ունես հնարավորություն ինչ-որ այլ տեղից տեսնես ուրիշ տարբերակներ, և եթե նկատել ես ուրիշ տարբերակներ, որոնք քեզ ավելի շատ են դուր գալիս, ձևափոխվել որպես անձ, աճել, զարգանալ և այլ տիպի լինել։ Բացել կիրառել դրանք։ Լավ, շատ ընտանիքներում այս վիճակն է հանդիպում, որ մի ծնողը գերխնամող է, մյուսը անտարբեր է, օրինակ հայրիկները շատ զբաղվածության, հոգնածության պատճառով ասում են, ուտացնում եմ երեխայիս, գումարը տալիս եմ, հագցնում եմ, շաբաթ-կիրակի ինչ-որտեղ եմ տանում, թե բավական է, էլ ինձանից ինչ եք ուզում, իսկ մայրիկներ հակառակը գերխնամող է, ամեն ինչում փորձում է երեխային այսպես աջակցել, օգնել, իր փոխարեն ինչ-որտեղ էր անել, այս երկու համադրությունն է, ինչ անենք, որ ինչ խորհուրդ տանք այդ տեսակ ծնողներին, ինչու գտնում եք, որ այդ տեսակը երեխայի էմոցիոնալ զարգացման վրա կարող է ազդել։ Այդ տեսակը ոչ միայն էմոցիոնալ զարգացման վրա կարող է ազդի, որովհետև գերխնամող ծնողը ընդհանրապես այնպես է անում, որ ապագայում երեխան ոչ մի նվաճում չի ունենում որպես այդպիսին, որովհետև այդպես բացարձակորեն չասեմ, բայց քիչ է ունենում նվաճումներ, որովհետև դժվար է պատկերացնել, որ այն մարդը, որի փոխարեն անդադար ամեն ինչ արել են, ինքնուրույն կգնա և կսկսի պայքարել կամ ինչ-որ աշխատել, սովորաբար ինքը սպասում է, որ այ հիմա ինչ-որ մեկը կգա և կլուծի իմ խնդիրը։ Այսինքն, ինչ ենք մենք մեծացնում, սոցիալական ինվալիդ ենք մեծացնում։ Բացի նրանից, որ սոցիալական ինվալիդ ենք մեծացնում, մարդ ենք մեծացնում, որը որ ընդհանրապես մտածում է, որ ինչ-որ մեկը կա, որը պատասխանատվություն է կրում այս իմ խնդիրների լուծման համար։ Այսինքն դա ես չեմ, ես չեմ, որ պետք է լուծեմ իմ խնդիրները, այլ իմ խնդիրները պետք է լուծի ինչ-որ մի այլ սուբստանս։ Հա, ուրիշ ինչ-որ մեկը։ Շատ լավ, իսկ այդ դեպքում ինչ անել, որ երեխայի մոտ այդ կարծիքը չձևավորվի, թույլ տալ ինքնուրույն լինել, թույլ տալ սխալվել, ընկնել, ոտքը թեկուզ վնասել կամ ձեռքը, բայց ինքը իր փորձով անի, թե ամեն դեպքում ինչ-որ կերպ ուղղորդել։ Եկեք խոսենք երևի թե մյուս տեսակի ծնողի մասին, այն ամենալավ, որովհետև մենք նշեցինք մի քանի հատ տարբեր վարքագծով ծնող, կա ինչ-որ լավ վարքագծով ծնող, հոգտանողը և ուղղորդողը, համակարգողը, իրենք դրական են իրականում, այսինքն, երբ դու հոգ ես տանում, բայց
հաշվի ես առնում, թե ինչա ուզում քո երեխան եւ հոգ ես տանում քո երեխայի մասին։ Համակարգողը էլի դու հաշվի ես առնում քո երեխայի պահանջմունքները, հավասար հավասարի ես, բայց միևնույն ժամանակ համակարգում ես։ Պահանջկոտ կարող ես լինել միևնույն ժամանակ, պահանջես։ Կարող ես, այո, ինչու ոչ։ Համակարգես, պահանջես, բայց միևնույն ժամանակ խնամես, հաշվի առնես, հավասարը հավասարի հետ ասես։ Այո։ Այսինքն լավագույն մոդելը մեզ մոտ դա է, թե կա այլ ավելի լավ մոդել։ Ես կարծում եմ, որ դա է։ Դա է։ Ուհ։ Այսինքն համակարգող ծնող, համակարգողը։ Այո։ Համակարգողը եւ հոգ տանողը։ Իրանք երկուսն էլ շատ լավն են։ Շատ։ Այսինքն այդ երկու վարքային ձևերը արդյունավետ վարքային ձևեր են։ Այսինքն մենք նշեցինք 4 հիմնական տեսակի ծնողական վարք, հա՞։ Կան էլի վարքային ձևեր, օրինակ, երբ մենք տալիս ենք իրարամերժ մեսիջներ։ Օրինակ, մի բա հասեցինք, որ գիտես, դու անպայման պետք է լավ սովորես, սովորելը շատ կարևոր է։ Եվ հաջորդ պահին ասում դե լավ, արի այսօր գնա դասերդ մի արա։ Այսինքն եւ երեքը, հա, որ դու իրարամերժ անդրադ, հա, մեկ ասում ես դասը, դրա փոխարեն հետո ասում ես պիտի ես ինչ տեղը գնամ, լավքի սատով գնամ, լոչինչ, հա, եւ երեքը ոնց որ չի կարողանում կողմնորոշվի, թե իսկ լավ որն է ճիշտը, որն է սխալը, հա, եւ այս պարագայում կարան առաջանան բավականին խորուր խնդիրներ։ Ինչ տեսակ, օրինակ, կարա նույնիսկ խաղամոլ կարա դառնա հետագայում երեխա, որովհետև կարա լինի, օ, այդ չկողմնորոշված մարդիկ են սովորաբար, տարբեր խնդիրներ են առաջանում։ Շատ լավ, երբ որ դու հստակ ես քո հրահանգներին ոնց որ հետևում։ Այո, երբ որ դու մի օր ասացի, բայց երբ որ դու անդադար ես դա անում, ոչ թե որ դու մի հատ էպիզոդ ունեցար, չէ, երկու անգամ էլ խնդիր չէ, չի, ասենք, եթե ասում ես, որ այո, սովորելը կարևոր է, բայց դեռ մի երկու անգամ ասում ես, դելա, ոչինչ, ես դեռ ֆրազա կա, որ իմ մայրիկը ինձ միշտ ասում էր, որ ես լեոչին խոչիցն ու ներզա, то можно։ Հասկանալի։ Այսինքն այդ տենց էպիզոդներով չէ, որ ասենք ինչ որ պահա եւ ու ասում ես դելա, ոչինչ, այսօր չեն կանի դասերը։ Հասկանալի, այսինքն դա պարբերաբար որ կրկնվում է իրարամերժ ինչ որ բաներ, ասելիքներ ծնողի կողմից երեխայի մոտ անգամ կարող է խաղամոլության դեպ վերել։ Կարա նաև անգամ այդ աստիճան։ Կան այդպիսի հետազոտություններ։ Օ։ Լավ։ Այդ ինչ բաներ կան ծնողական վարքի տեսակներ, կան նաև ծնողներ, որոնք հոգեբանորեն թույլ են։ Ահա։ Երեխաները իրենցից ավելի ուժեղ են։ Այո, եւ երեխայից ակնկալում են ինչ-որ ծնողական պոզիցիա։ Ահա, դերերը փոխվում են, հասկացա։ Այդ ժամանակ երեխան մի տեսակ չի ունենում սեփական մանկությունը եւ հետագայում իր համար լինում է բաբականին այդ առումով ծանր։ Այսինքն ինքը հոգրուց իր վրա ծնողի դերն է վերցնում, ինքը պատասխանատվությունը եւ իր եւ ծնողի համար իր վրա է վերցնում, իսկ այդ դեպքում ծնողի դերը որն է։ Ծնողը դառնում է երեխա։ Ահա։ Ծնողը դառնում է երեխա, դու երեխան հակառակը ծնողի ինչ որ հարցերում պատասխանատու է ծնողի համար այդ ընտանիքներում եւ վիճակը տենց հայլայն փոխվում է։ Հասկանալ է, ու որ մեծանում է այդ մարդը, արդեն ինչ է լինում իր հետ, ինքը միշտ լինում է գեր պատասխանատու, լինում է հնարավոր է լինի լարված, հնարավոր է լինի տագնապային, գեր խնամող ծնող երևի կդառնա, հնարավոր է գեր խնամող լինի, ունենում է սեփական հոգեբանական խնդիրներ այդ արդյունքում։ Մենք ծնողների տեսակները սրանով ամփոփ ենք, թե էլ ինչ որ ասելիք ունեք, որովհետև ես ուզում եմ մի հարց տամ ու մենք 10 րոպե ժամանակ ունենք, հա, կարող ենք։ Ես ուզում եի հարցնել, քանի որ դուք շատ լայն պրակտիկա ունեք ու շատ մարդիկ են ձեզ դիմում օգնությանը, այ որ այսպես նայեք, հիմնականում մեծահասակ տարիքում
ինչ խնդրով են գալիս, որ դա ծնողների հետ կապված էր, ամենից շատ ինչ խնդրով են ձեզ դիմում, որը դուք հաստատ գիտեք, որ դա ծնողների հետևանք է, օրինակ ասեք, այս ինչ խնդրով գալիս են, դա ծնողի այս ինչ բանի հետևանքն է եղել, կան տենց ինչ որ դեպքեր, որ դուք կարող եք պատմել, իհարկե առանց անուն որևէ բան նշելու։ Նայեք, եթե մենք նայենք հոգեբանական տեսություններով, գոյություն ունեն բազմաթիվ տեսություններ, ըստ որի բոլոր խնդիրների հիմքում ընկած են փոխհարաբերությունները ծնողների հետ, այսինքն եթե մենք նայում ենք հոգեբանական տեսություններին, ապա բոլոր խնդիրները ծնողներից են, մանկական այդ մինչև 6 տարեկան շրջանում ձևավորվում անձնավորությունը, իսկ սովորաբար որ ով է ամենասերտ շփվում մարդու հետ մինչև 6 տարեկան, երեխայի հետ մինչև 6 տարեկան, դա ծնողներն են, ով են ամենանշանակալի մարդիկ սովորաբար երեխայի կյանքում, էլի ծնողներն են, տատիկ, պապիկ, բոլոր այդ ծնողական ֆիգուրաները, իսկ դայակա, եթե ինքը ակտիվ մասն է երեխայի կյանքի, այո, ժամանակի մեծ մասը իր հետ է անցկացնում ծնողը, ուրեմն իր անձնավորությունն էլ ունի մեծ նշանակություն, նրա վրա, թե ինչպիսի երեխա մենք հետագայում կստանանք, ինչպիսի մարդ կլինի հետագայում։ Իսկ ինչ վերաբերվում է, թե ինչ խնդիրներով են գալիս, եթե խնդիրը կոնկրետ ինչ-որ հետ տրավմատիկ չի, այսինքն ինչ-որ տրավմատիկ իրադարձություն չի տեղի ունեցել մարդու կյանքում և դրանից հետո փոփոխություններ կատարվել են, ապա կարելի է ասել, որ գրեթե բոլոր, այսինքն գրեթե բոլոր խնդիրները խնդիրների հիմքում հոգեբանական տեսություններից սովորաբար տեսնում են այդ փոխհարաբերությունները ծնողների հետ, եթե դա տրավման չի, լավ ասեմ, լավ, այդ դեպքում ամենից շատ ինչ խնդիր ունեն ձեզ մոտ գալիս, հասկացանք, որ բոլոր խնդիրների հիմքում ծնողներն են, մինչև 6 տարեկան հասակում իրենց ազդեցության հետևանքներն են, նաև հիմնականում հասկա, թե ես ոնց եմ հաղթարում են խնդիրները, որոնք իմ առջև ծառանում են, դա էլ ես սովորում եմ հաղթարել խնդիրները նաև ընտանիքում, այսինքն դա էլ եմ ես, դա էլ է դրվում այդ ծնողական ստրուկտուրայում, ինչ սովորեցնում են, այսպես կամ այդպես արձագանքել խնդիրներին, սեփական օրինակով են սովորեցնում, եւ սեփական օրինակով, եւ արձագանքով, որը տրվում է նրան, թե ինչ եղավ, երբ որ ես խնդրի մեջ ընկա, այսինքն որևէ խնդիր ունեցա, իսկ եթե ծնողը անընդհատ փորձում է այդ խնդիրը ոնց որ լուծել, բայց լուծել երեխայի միջոցով, դա օգնում է, թե չի օգնում, այսինքն լուծումը տալիս է, ասում է սա է լուծումը, կամ սա է, կամ երեք տարբերակ է առաջարկում, ասում է դու ընտրի ու ինքդ այդ խնդիրը լուծի, դա ինչ որ կերպ օգնում է, թե դա էլ լավ տարբերակ չի, դե սովորաբար այդ դրական համակարգող ծնողն է, որ ասում է, նայ բալի ջան, այս դեպքում ոնց որ այս լուծումը կա, այս դեպքում այս լուծումը կա, այս դեպքում այս արդյունքի ես հանգում, որն ես ընտրում, եթե երեխան ասում է չեմ ուզում, սա վատն է, սա վատն է, վատն է, առաջարկի քո տարբերակը, չունեմ տարբերակ, քոնն էլ դուրս չի գալիս, այդ դեպքում ինչ, ուրեմն քո տարբերակը ոչինչ չանելն է, հա, ես ցարքա տալի ոչինչ չանել, շատ լավ, ոչինչ չանելու դեպքում ինչ արդյունք ունենք, ինձ մեկը, հիմա շատ երեխաներ այնքան են կտարվել, ոնց որ այդ, չեմ ասում, որ բոլորը, շատ երեխաներ կան, որ ձգտող են, փորձում են, արարում են, ստեղծում են, հրաշք երեխաների հետ շփվում, իրականում շատ լավ կան, բայց մեծ մասամբ այս համացանցում լինելու հետևանքով երեխաները շատ իներտ են դարձել և իրենք ոնց որ ձգտում, որպես այդպիսին չունեն ինչ-որ մի բանի հասնելու, չեմ ասում բոլորը, իհարկե ոչ բոլորը, բայց մեծամասամբ, որովհետև իրենց ավելի հետաքրքիր է TikTok թերթել կամ չգիտեմ ինչ որ բան նայել, YouTube-ով ինչ որ հետաքրքիր զվարճալի ինչ որ տեսանյութ նայել, քան խնդիր լուծել, լավ, իսկ ինչ խնդիր լուծել, ենթադրենք նույն ձեր ասած ինչ որ հարց է առաջացել, որ կա
դու առաջարկում ես երեք լուծում, երեխան ասում է չեմ ուզում, չեմ ուզում, չեմ ուզում, սեփականը չունեմ, ոչինչ չեմ ուզում անեմ, այդ դեպքում ոնց իրեն դրտես, որ ոչինչ անելով ոնց բացատրես, իրեն ասում ես ոչինչ անելով բան չես հասնի, դեռ ասում ես հետո ինչ այս պահվածքին ինչպես կարող է ծնողը արձագանքել։ Ես ասեմ, որ ես մանկական հոգեբան չեմ, բայց ուրեմն ծնողի տեսակետից եմ ասում։ Այ այստեղ երեխայի ընկալման ձևն է ինձ թվում, երեխայի մոտիվացնելն էլ նրանով, որ հետագայում շատ հեռում ինչ որ բան տեղի կունենա, կարծում եմ արդյունավետ չլինի։ Այսինքն ինքը կոնկրետ հիմա ինչ որ բան պետք է այդ պարագայում ստանա։ Եվ իրան մոտիվացնելու համար ինչ-որ կոնկրետ այս պահի դրությամբ բան պետք է ինքը իմանա, որ տեղի կունենա իր կյանքում։ Բայց այն ինչ վերաբերվում է նրա, որ ինքը TikTok-ան նայում է, սա նայում է, նայում համակարգչի մեջ է կամ ինչ-որ գադջետների մեջ է, ես կարծում եմ այդ խնդիրը միշտ եղել է, այսինքն մի այդ ծնողների, ուրտ էի կարծում, այլ դրանից կապես միշտ եղել է ծնողների եւ երեխաների։ Այդ ժամանակ հեռախոս չկար։ Այդ ժամանակ հեռախոս չկար, ուրիշ խնդիր կար։ Այսինքն միշտ ասել են ծնողները, որ երեխաները ինչ որ բանով այնպես չեն եւ սերունդների տարբերության մասին։ Սերունդների տարբերության։ Մեր ժամանակ այդպես չէր։ Մեր ժամանակ երեխաները ավելի խաղում, ամբողջ օրը դուք ամբողջ օրը TikTok-ում եք, հա, դա։ Այո, բայց աշխարհը փոխվում է եւ աշխարհի հետ բնականաբար փոխվում են եւ երեխաները, եւ շատ հնարավոր է, որ իրենք ավելի լավ քան մենք գիտեն, թե ինչ է իրենց հարկավոր այս աշխարհում կոնկրետ։ Այսինքն մենք էլ պիտի ընդունենք իրենց թելադրանքը, որ այս ժամանակակից աշխարհում ընդունված է TikTok-ը, ուրեմն պետք է թույլ տանք, որ իրենք այդ TikTok-ում ժամանակ անցկացնեն։ Չգիտեմ, ինչքանով TikTok-ում պետք է իրենք ժամանակ անցկացնեն, բայց ես կարծում եմ ինչ-որ սահմանափակումներ պետք է լինեն, բայց ես կարծում եմ, որ ինչ-որ բաներ պետք է նաև երեխաներից սովորել, այդ որ ասում եմ հավասարը հավասարի է պետք լինել երեխայի հետ, դա այն է, որ գիտակցել, որ ինքը անձնավորություն է, որը ունի փորձ ինչ-որ, և իրականում ինքը հնարավոր է ավելի շատ ադապտացված այս իրականության, քան մենք մեր հին փորձով։ Հասկացա ինչ նկատի ունեմ։ Շատ լավ, անդրադառնանք, դուք այդպես էլ չպատասխանեցիք, թե ամենից շատ ինչ խնդիրներով են մեծահասակ տարիքում ձեզ մոտ գալիս։ Ամենից տարածված խնդիրը, որով ձեզ դիմում են որպես հոգեբան։ Ну, эс верчерэс, верчи ժամանակահատվածում կարող եմ ասել, որովհետև դե 95 թվից պրակտիկա ունեմ եւ սովորաբար փոխվում են խնդիրները, որով գալիս են մարդիկ։ Эс верчи շրջանում տագնապայնության մակարդակն է շատ բարձրացել ընդհանրապես։ Դա բնական է, պատերազմ, COVID, այս ստեղծված իրավիճակը ծանր տագնապայնությունը, բայց դա ծնողների հետ կապված է, թե իրավիճակի ավելի շատ շրջապատի։ Կարա լինի, նայեք, ես ոնց որ ես ասեցի, իհարկե իրավիճակը ստեղծում է այդ տագնապայնությունը, իհարկե այդ իրավիճակը ստեղծում է խնդիրներ, բայց այն փաստը, թե ոնց ենք մենք վերաբերվում ստեղծված խնդիրներին, դա այն ռեսուրսներն են, որոնք մեր մոտ ձևավորվել էին այդ մանկական շրջանում։ Հասկացա։ Եթե մենք ունենք բավարար ռեսուրս, ապա մենք ոնց որ, եթե մենք սիրված երեխա ենք եղել, եթե մենք ոնց որ ունեցել ենք լավ մանկություն, մենք ունենում ենք բավարար չափով ռեսուրս, որպեսզի դիմակայենք այն խնդիրներին, որոնք առաջանում են մեր կյանքում։ Եվ նաև այսօր սովորաբար այն խնդիրները, որոնք մեր մոտ առաջանում են, եւ մենք փորձում ենք դրանք լուծել, մենք ունենում ենք որոշակի ձևավորված ռեսուրսներ, ձևավորված արդեն մոդելներ, թե ոնց ենք մենք սովորաբար լուծում խնդիրները, եւ դրանց միջոցով արդեն ինչ-որ բան անում ենք։ Այսինքն երեխայի հանդեպ վերաբերմունքը հետագա կյանքում նրան կօգնի, որ ինքը դժվարությունները հաղթահարի իր համար նվազագույն վնասով։ Այո, ճիշտ եմ հասկանում։ Շատ լավ, արդեն պետք է ավարտենք։ Քրիստինե ջան, շատ շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, դուք The Make My Kids-ի հարցերը մասնագետին, այսօր մենք հյուր էինք եկել հոգեբան Քրիստինե Թորոսյանին,
Եթե հետագայում նայեք ունենաք հարցեր, կարող եք այս տեսանյութի ներքևում գրել մեկնաբանությունում, կփորձենք գրավորել ինչ որ չափով, ինչքան որ հնարավոր է պատասխանել։ Իսկ հիմա շնորհակալություն, որ դիտում եք մեզ, ցտեսություն։